Bonsoir. So I'm going to speak in Armenian. Բարև ձեզ, Արգելիտիկին նախարար, սիրելի գործընկեր, ողջունում եմ մեր բարեկամ երկիր Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար, իմ լավ բարեկամ Կատրին Կոլոնային, ընթացիկ տարվա մեջ արդեն երկրորդ այցը Հայաստան։ Այց, որը տեղի ունենում չափազանց դժվար ժամանակաշրջանում, թե Հայաստանի Հանրապետության, թե հայ հասարակության եւ ժողովրդի համար։ Ադրբեջանի կողմից շարունակական ուժի կիրառման եւ հայատյաց քաղաքականության հետևանքով այսօր Լեռնային Ղարաբաղը ենթարկվել է փաստացի էթնիկ զտման։ Լեռնային Ղարաբաղի 100 հազարից ավելի հայ բնակչությունը ստիպված է եղել լքել իր պատմական հայրենիքը, բախվելով գոյաբանական վտանգների, հիմնավոր մտավախություն ունենալով իրենց կյանքի, ընտանիքների, այդ թվում կանանց, երեխաների, ծերերի անվտանգության ապահովման հարցում։ Եվ այդ մտավախությունը հիմնավորվում է ոչ թե տեսական փաստարկներով, այլ ընդամենը օրեր առաջ, սեպտեմբերի 19-ին, Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ իրականացված լայնածավալ ռազմական հարձակմամբ, որի ժամանակ թիրախավորվեցին նաև քաղաքացիական բնակչությունն ու ենթակառուցվածքները։ Մենք այդ մասին խոսելու և խնդիրը միջազգային առավելագույն բարձր մակարդակով բարձրաձայնելու հնարավորություն տիկին նախարար ունեցանք սեպտեմբերի 21-ին Նյու Յորքում ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստի ձևաչափով, որն ընդգծեմ հրավիրվել էր Ֆրանսիայի եւ Հայաստանի կողմից զուգահեռ ներկայացված նամակների հիման վրա։ Այսօրվա իրականություն ցույց տվեց, որ միջազգային դերակատարների կողմից հայտարարություններն ու գործադրված ջանքերը բավարար չէին իրականացնելու զանգվածային ոչռագործությունների կանխման համընդհանուր հանձնառությունը և ապահովելու Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգ և արժանապատիվ կյանքը իր բնորանում։ Ես ցանկանում եմ ընդգծել սա, քանի որ տարածաշրջանային զարգացումներով պայմանավորված ուժի կամ ուժի սպառնալիքի հետագա կիրառման, Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ժողովրդավարության նկատմամբ նկրտումների զսպումը շարունակական մարտահրավեր է։ Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել, որ հայկական կողմը հավատարիմ է տարածաշրջանում կայունության հաստատման ուղղությամբ ջանքերի գործադրմանը։ Այդուհանդերձ, երկարատև խաղաղության համար առանցքային է բոլոր արկախնդիրները քաղաքական երկխոսության ճանապարհով լուծելու փոխադարձ պատրաստակամությունը։ Ի հավելումն ՄԱԿ անվտանգության խորհրդի հիշալ նիստում Հայաստանի Հանրապետության արտահայտած ակնկալիքների, այդ հարցերը ներառում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից Ադրբեջանի զորքերի դուրսբերումը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի առավելագույն հստակության ապահովումը 1975 թվականի քարտեզի հիման վրա, ինչպես նաեւ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջակը փակումը բացառապես պետությունների ինքնիշխանության եւ իրավազորության ներքո փոխադարձության հավասարության սկզբունքների համաձայն։ Իհարկե, մեզ համար էական նշանակություն ունեն նաև մարդասիրական բնույթի հարցերի կարգավորումը, ինչպիսին է հայ ռազմագերիների ու պատանդարված քաղաքացիական անձանց անհապաղ վերադարձի ապահովումը։ Այսօր մենք հասկանալիորեն կենտրոնացանք տարածաշրջանային իրավիճակի քննարկման վրա, բայց եւ հնարավորություն ունեցանք շարունակելու մեր նախորդ քննարկումները հայ-ֆրանսիական երկկողմ հարաբերությունների օրակարգի վերաբերյալ, վերահաստատելով այն ընդլայնելու մեր երկուստեք շահագրգռվածությունը պատրաստակամությունը, հաշվի առնելով նոր մեր օրյա մարտահրավերները։ Տիկին նախարար, թույլ տվեք եւս մեկ անգամ հստակ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի, ձգտում է Ֆրանսիայի հետ առավել սերտ գործընկերության եւ բարեկամության։ Նույնը վերաբերում է նաեւ Ֆրանսիայի ներգրավվածությամբ տարբեր ձևաչափերում, այդ թվում Հայաստան-Եվրոպական միություն գործընկերության տիրույթում, միջազգային բազմակողմ հարթակներում փոխգործակցությունը։ Տանկագին գործընկեր, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի կառավարության կողմից ցուցաբերվող մարդասիրական աջակցության համար, ուղղված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի համար առկա առաջնային խնդիրների հասցեագրմանը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ բարեկամական մտնոլորտում քննարկումների համար եւ սիրով խոսքը փոխանցում եմ ձեզ։ Merci beaucoup,
Monsieur le ministre. Շնորհակալություն, պարոն նախարար, Տիկնակիև պարոնայք, բարի երեկո եւ շնորհակալություն ձեր ներկայության համար։ Կարծում եմ, որ մի քիչ սպասեցրել ենք ձեզ եւ ներողություն եմ խնդրում դրա համար։ Պատճառն այն է, որ քննարկումները շատ հարուստ էին եւ պարոն վարչապետի հետ եւ իմ գործընկեր եւ բարեկամ արտգործնախարարի հետ։ 5 ամիս իմ առաջին այցից հետո վերադարձել եմ Հայաստան արտահայտելու համար մեր բարեկամությունը, բայց նաև համերաշխությունը եւ աջակցությունը Ֆրանսիայի ուղղված Հայաստանին եւ հայ ժողովրդին այն փորձության ժամանակ, որով անցնում է Հայաստանը։ Երկու շաբաթվա ընթացքում դուք 100,000-ից ավելի բնակիչ եք ընդունել Լեռնային Ղարաբաղից, որոնք ստիպած էին իրենց պատմական հողերը լքել Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների պատճառով, Ռուսաստանի մեղսակցությամբ, ասում եմ ես, և պետք է հիշեցնել նաև 9 ամիս անօրինական շրջափակումից հետո, անօրինական, որովհետև կարող ենք հիշել բոլորս, որ արդարադատության միջազգային դատարանը պահանջել էր եւ փետրվար ամսից բացել, ապաշրջափակել տարածքը, եւ պարոն նախարար, ես ցանկանում եմ կրկնել, թե որքան հուզմունք է առաջացնում այս վիճակը Ֆրանսիայում ու նաեւ հիացմունք հայերի արժանապատվության հանդեմ, իրենց ընդունակության, իրենց տոկունության, իրենց ուժի և ժողովրդավար արժեքների հանդեպ իրենց հավատարմության արժեքներ, որոնք մենք կիսում ենք։ Այս առումով ցանկանում եմ նաև ողջունել Հայաստանի ազգային ժողովի կողմից որոշումը Հռոմի ստատուտն ընդունելու կապակցությամբ, որը թույլ է տալիս Հայաստանին մասը դառնալ միջազգային քրեական դատարանի այլ նշանների հետ միասին, սա ևս շատ կարևոր նշան է, ցույց է տալիս Հայաստանը վճռականորեն գնում է դեպի ժողովրդավարություն և խաղաղություն, որտեղ չկա խաղաղություն առանց արդարության։ Ֆրանսիայի կապվածությունը Հայաստանի բազմադարյա է, պարոն նախարար, դուք դա գիտեք, և կարծում եմ, որ իրական խորը բարեկամություն է կապում մեր երկու ժողովրդների, և Ֆրանսիան հպարտ է, որ Հայաստանի բարեկամն է, և որ կարողացել է շարունակական աջակցություն ցուցաբերել Հայաստանին և հայերին։ Բնականաբար կցանկանայի այսօրվա իրավիճակում խոսել նախ և առաջ Լեռնային Ղարաբաղում իրավիճակի մասին, և ցանկանում եմ ևս մեկ անգամ ասել, որ այն ինչ տեղի է ունեցել, ակնհայտ խախտում է միջազգային իրավունքի։ Ես ցանկանում եմ դա կրկնել, որովհետև բազմիցս լսել ենք տարբեր խոսքեր Ադրբեջանի կամ Ռուսաստանի կողմից, որ բացատրում են, որ այստեղ խոսքը գնում է կամավոր մեկնումների մասին։ Ոչ, սրանք կամավոր մեկնումներ չեն, սրանք ստիպված մեկնումներ են, ոչ մի մեկնում կամավոր չէ։ Սա ընտրություն է, որ արվել է սպառնալիքի ներքո, ուժի կիրառման սպառնալիքի ներքո։ Ես արդեն իսկ սրա մասին արտահայտվել եմ և ցանկանում եմ կրկնել, որ այս ստերը ոչ մեկին չեն մոլորեցնում։ Այս ողբերգության հանդիման, այս մարդկային ողբերգության հանդիման Ֆրանսիան անմիջապես ընդլայնել է իր մարդասիրական օգնության ծավալները։ Կհիշեք, պարոն նախարան, ես արդեն իսկ այս ամռանը օգոստոս ամսին մեկ դրամասին խոսել էինք, և ազգային ժողովում ես վերջերս արտահայտեցի, ասացի, որ 3 անգամ կընդլայնվի մեր աջակցությունը, որպեսզի կարողանան բռնի տեղահանվածներին ընդունել արժանապատիվ պայմաններում, և մենք արդեն իսկ հասցրել ենք մեր օգնության ծավալները 12.5 միլիոն եվրոյի, որը կտրվի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով, միջազգային կազմակերպությունների միջոցով, հայկական Կարմիր Խաչի միջոցով, կամ կուղվեն ուղղակիորեն Հայաստանի առողջապահության նախարարությանը, ինչ վերաբերվում է հրատա բժշկական օգնությանը, որը մենք միանգամից ուղարկեցինք Հայաստան Ստեփանակերտում տեղի ունեցած պայթյունից հետո, և ձեր
արչև պարտավորվում եմ պարոն նախարար, այս աջակցությունը կշարունակվի եւ եթե անդրադառնալությունը լինի, նորից ու նորից կդրսևորվի, սա համերաշխության ու մարդասիրական պարտավորությունն է եւ այս պարտավորությունն է, որ մեզ ստիպել է միջամտել անմիջապես ձեր կողքին, առաջարկել մեր աջակցությունը, մենք կշարունակենք այդ աջակցությունը եւ հենց այս շաբաթ կիրակի Երևանից Ֆրանսիա կտեղափոխվեն 4 ծանր վիրավոր, որոնք բուժում կստանան ֆրանսիական հիվանդանոցներում։ Ես շնորհակալություն եմ հայտնում իմ գործընկերոջը Ֆրանսիայի առողջապահության նախարարին, որ ինձ հետ միասին մասնակցում է այս գործողությանը։ Մեր պատասխանը բնականաբար նաև քաղաքական է։ Ես ցանկանում եմ սա ևս մեկ անգամ կրկնել, գուցե բավականաչափ չի ասվում, բոլոր ժողովները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, որոնք հնարավորություն են տվել խոսել Լեռնային Ղարաբաղի մասին, Ֆրանսիայի նախաձեռնությամբ են արվել եւ մի տարի վեր մի շարք ժողովներ են տեղի ունեցել։ Հարգելի գործընկեր, վերջին անգամ Նյու Յորքում միասին էինք այդ շրջանակներում։ Եվ ես բոլոր նրանց, ովքեր ասում են, որ Ֆրանսիան բավականաչափ ակտիվ չի եղել կամ չափազանց ուշ է արձագանքել, ես ցանկանում եմ ասել, որ դա այնպես չէ, կարծում եմ, որ շատ վաղուց ակտիվ է եւ ավելի Հայաստանի հայերի կողքին է, քան որևէ մեկը։ Հայերի կողքին ենք եղել, Հայաստանի կողքին ենք եղել ՄԱԿ-ում եւ այլուր, մեր բոլոր շփումներում, թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ, ամենաբարձր մակարդակներում, Հայաստանի կողքին ենք եղել նաև Եվրամիության շրջանակներում մեր ջանքերով եւ մենք շարունակում ենք այդ ջանքերը, դուք դա գիտեք, Հայաստանի կողքին ենք եղել եւ շարունակում ենք լինել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ իր հարաբերություններում, այն առաքելության շրջանակներում, որի շրջանակներում Եվրոպան որոշեց դիտորդական առաքելություն ուղարկել, ես այդ առաքելությանը հանդիպել եմ դրա տեղակայումից շատ կարճ ժամանակ անց եւ կարծում եմ, որ այնքան էլ շատ չէինք մենք այն մարդիկ, ովքեր նման այդ կատարեցին, եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել նաեւ, որ մենք փորձում ենք ստեղծել պայմաններ, որը հնարավորություն կտա բանաձևի ծրագիր ունենալ, նախագիծ ունենալ, որը կխոսի հոգու Լեռնային Ղարաբաղի հայերի եւ որը հնարավորություն կտա այն մարդկանց, ովքեր կցանկանան վերադառնալ իրենց հողի վրա, վերադառնալ անվտանգ պայմաններում։ Ես ցանկանում եմ նաեւ հիշեցնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերը պահպանելու համար, ապահովելու համար հայ մշակութային արժեքների պահպանման։ Ինչ վերաբերում է բուն Հայաստանի, քիչ առաջ խոսել ենք դրա մասին, իմ ծրագիրը շատ հարուստ էր, բայց կարող էր նաև ծրագիրը ներառել Գորիս այց, դժբախտաբար եղանակային պայմանների պատճառով չկարողացա Գորիս գնալ, ինչի համար ցավում եմ, որովհետև կցանկանայի գնալ Սյունիք։ Ֆրանսիան այդտեղ ներկա եղել մեր դեսպանի ներկայությամբ իհարկե, բայց Սյունիքը առաջինն է եղել, որ մոբիլիզացվել է փախստականներին ընդունելու համար, այն մարդկանց, ովքեր ստիպված էին լքել իրենց հողերը, ու նաև կցանկանայի Գորիս այցելել, որովհետև մենք ցանկանում ենք մեր նոր նշանակել ենք նոր պատվավոր հյուպատոս, և որը իր ներկայությամբ կամրապնդի Ֆրանսիայի ներկայությունը այդ շատ կարևոր շրջանում Սյունիքի մարզում։ Բայց այսօրվա իմ այցը Հայաստան est une façon de marquer l'extrême vigilance. Հերթական մի ձև է ցույց տալու, որ Ֆրանսիան շատ զգոն է լինելու սպառնալիքի ցանկացած մտքի հանդիման, ցանկացած սպառնալիք, որի նկատումներն են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուք գիտեք, որ Ֆրանսիայի նախագահը շատ հստակ է եղել, Ֆրանսիան շատ զգոն կլինի մեր բարեկամ երկրի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մենք խոսել ենք վարչապետի, Հայաստանի վարչապետի հետ, քիչ առաջ երկուսով նորից խոսել ենք,
խոսեցինք դրա մասին 1 տարի առաջ համարյա ուղիղ 1 տարի առաջ Ֆրանսիայի նախագահը Պրագայում հանդիպում ունեցավ վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի հետ la base de la poursuite de nos de la artiunk կարելի ասել հիմքն է որ հիմք ծառայեց մեր հետագա ջանքերի համար եւ դրա երկրակացներից մեկը փոխադարձ տարածքային ամբողջականության ընդունումն էր Ալմաաթեի հայտարարության հիման վրա կարծում եմ որ սա շատ կարեւոր առաջընթաց է բայց որը պետք է պահպանել եւ առաջ գնալ մենք ձեր կողքին ենք բոլորնացով, ովքեր կիսում են այդ զգացողությունը, որ այս սպարտավորությունը պետք է հարգվի։ Մենք խոսեցինք նաև պաշտպանության և անվտանգության հարցերի մասին, իշայնակություն իմ նախորդ այցի նաև, ցանկանայի հանրայինորեն ասել, որ Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել ապագա պայմանագրի կնքման համար Հայաստանի հետ, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկայի տրամադրումը Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա իր պաշտպանությունը ապահովել, կհասկանաք, որ առայժմ չեմ կարող առավել մանրամասներ այս հարցը։ Ես նաև պաշտոնապես գրավոր դիմել եմ Եվրամիության ներկայացուցիչին Ժոզեփ Բորելին, դիտորդական առաքելությունը ընդլայնել և հզորացնել նաև դրա մանդատը, որ կարողանա էլ ավելի օգտակար լինել Հայաստանին եւ ես դիմել եմ նրան նաեւ առաջարկելով ներառել Հայաստանը խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես օրինակ իրագործում է Մոլդովայի համար, ծրագիր, որ իրականացվում է Մոլդովայի համար։ L'objet de nos efforts est aussi mais նպատակն է նաև ես ցանկանում եմ նաև որ Եվրամիությունը եւ դրա անդամները սկսեն նույնպիսի հստակ ազդակներ ցույց տալ, ինչպես մենք եւ Ֆրանսիան է ցույց տալիս Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված ցանկացած գործողություն, որը կսպառնա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, շատ հստակ եւ գործ արձագանքի կարժանանա։ Հուսով եմ, որ կարող ենք մեր հույսը դնել նաեւ այլ գործընկերների, բարեկամների վրա, մասնավորապես մտածում եմ ԱՄՆ-ի մասին։ Ահա մի քանի բառով այն փոխանակումները, մտքի փոխանակումները, որ կարողացանք ունենալ պարոն նախարարի հետ, Հայաստանը, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի կառավարությունը այս ճգնաժամի իսկ սկզբից իսկ պատասխանատվություն է ստանձնել եւ մենք նորից ասում ենք, որ մենք միշտ ձեր կողքին կլինենք։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հարցերին ենք չէ պատասխան։ J'ai pas de traduction, mais je suppose que ça veut dire que vous pouvez poser des questions. Je n'entends pas le micro. Նորից ասեմ հայերեն, որպեսզի մեր ներկա ֆրանսացի լրատվականները նորից լսեն, քանի որ այստեղ առանձին խնդրեմ առաջինը, եթե ցանկություն կա հարց տալու, ձեռք բարձացնեն ֆրանսիայից ներկա լրատվամիջոցների ներկայացուցիչները։ Bonsoir, Timor Ostur pour Radio France. Vous n'utilisez pas le terme, Madame la Ministre, ethnique zetum artahaitutyuna, voro oktagortsum e haykakan kogma, duk brni teghahanum brni lkhum ek oktagortsum, artyok da antrutyun e gitaktsvats. Ayo. Ես խոսում եմ լուրջ ոչրագործության մասին, ես չեմ ցանկանում ոչրագործության
իրավական որակում տալ, բայց ես ասում եմ, որ դրանք ոչիրներ են, ես հիշեցի, ասացի, որ սպառնալիքի տակ են տեղի ունեցել այդ մեկնումները, և ինչպես նկատեցիք, հիշատակեցի, որ Հայաստանը միանում է միջազգային քրեական դատարանին, որը իրավասու է մի շարք ոչիրներ քննել, մեկ հարց այս անգամ հայկական հրատվականներից եկա։ Une question des médias arméniens maintenant. Նանե Սահակյան, Ազատ ռադիոկան, Ֆրանսիայի նախարարին եմ հարց ուզում ուղել։ Տիկին նախարար, կարծես թե դուք ձեր խոսքում նշեցիք, որ համաձայն չեք քննադատության հետ, որ Ֆրանսիան ակտիվ չի եղել այս ընթացքում կանգնելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողքին, այնուամենայնիվ Հայաստանի հանրության, ինչպես նաև իշխանությունների տարբեր շրջանակների կողմից քննադատություն կա, որ Արևմուտքը ինչպես միշտ ուշացավ, նույնիսկ անվտանգության խորհուրդը այս ընթացքում բանաձև չընդունեց պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները իրենց տանը անվտանգ ապրելու, ինչպես կարձագանքեք այս քննադատությանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին։ Ես հիշեցրի, որ Ֆրանսիան եղել է և մնում է մշտական և հուսալի բարեկամ Հայաստանի համար, որ մնում է և մնալու է այդպիսին։ Հիշեցրել եմ նաև, թվարկելով այն ամենը, ինչ մենք արել ենք, որ գուցե մտահոգ ենք եղել, փորձել ենք հնարավորինս շատ շատերի հավաքել այն սկզբունքների շուրջ, այն արժեքների շուրջ, որ մենք ենք պաշտպանում, բայց չենք կարողացել բավականաչափ ուժեր հավաքել մեր շուրջը։ Այս ջանքերը շարունակվում են, արտահերթ նիստ ենք ունեցել անվտանգության խորհրդի, շարունակելու ենք մեր ջանքերը, փորձում ենք գտնել նոր ճանապարհներ, ինչպես կարող ենք դասեր քաղել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկումներից մոտ 10 օր առաջ, հեռանկարում ունենալով գուցե հնարավոր բանաձև, ես զգուշությամբ եմ արտահայտվել, բարերս ընտրելով, մենք փորձում ենք, ջանում ենք պայմաններ ստեղծել, որպեսզի բանաձև հնարավոր լինի ընդունել, և միշտ շարունակում ենք այդ ուղղությամբ աշխատել։ Կարծում եմ, որ այդ առումով մեր տեսլականը նույնն է, որ կարող ենք փորձել մեր տեսլականին միավորել այլ անդամներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Ֆրանսիական դուք տվեք, հետո կտամ նաև ձեզ կարճացին հավություն։ Une autre question de la part des médias français. Solène Rioux pour LCI, ma question s'adresse à LCI, հարցս Տիկին նախարարին եմ ուղում, ասացիք, որ Բաքվի հարցակումը տեղի ունեցել Մոսկվայի մեղսակից հայացքի ներքո, ձեր կարծիքով որն է Ռուսաստանի պատասխանատվությունը, արդյոք պետք է դատապարտել Ռուսաստանին, և եթե այո, ինչպես։ Իսկապես ես այդպես արտահայտվեցի, հենվելով մեր դիտարկման վրա, Ռուսաստանը չի հարգել իր պարտավորությունները 2020 թվականի հայտարարությունների շրջանակներում, կամ իսկապես մենք այդպես ենք արտահայտվել, և կարծում ենք, որ Ռուսաստանը չի հարգել իր պարտավորությունները 2020-ի համաձայնության շրջանակներում, Ռուսաստանը պիտի ապահովեր, որ հնարավոր լիներ քաղաքական լուծում ստանալ և լուծել արկախ հարցերը Ադրբեջանի և Հայաստանի միջև, դա իր պարտավորությունն է, նա իր պարտավորությունը չի կատարել։ Պոլիտիկոին On donne la parole à Politico. I think I saw you today. Ա
France has been one of Armenia's most steadfast allies throughout this conflict. Are you concerned there's a lack of unity among member states on the conflict now? And will France continue to push for sanctions at an EU level on Azerbaijan? Je vais vous répondre en français, si vous permettez. Ես ֆրանսերեն ձեզ կպատասխանեմ, եթե թույլ տաք։ Քիչ առաջ հիշեցի այն բոլոր ջանքերը, որ մենք գործադրում ենք նաև Եվրամիության շրջանակներում, հիշեցի, թե ինչ արդյունքների ենք կարողացել հասել, մասնավորապես այն առումով, որ Եվրամիության առաքելություն տեղակայվի Հայաստանում և դիտարկման, դիտորդական կարևոր աշխատանք կատարի, Այս աշխատանքը շարունակվում է, երեկ Կիևում էի իմ բոլոր գործընկերների հետ, որովհետև 27 արտգործնախարարները այցելել էին երեկ Ուկրաինա և առիթ ենք ունեցել խոսել նաև Հայաստանի մասին։ Կարծում եմ կարող եմ ասել, որ այն ողբերգական իրադարձությունները, որ տեղի ունեցան Լեռնային Ղարաբաղում, մի շարք մեր գործընկերների դրդում են փոխել իրենց դիրքորոշումը, իրենց տեսլականը այն հարցի շուրջ, թե ինչ է տեղի ունենում ավելի լայն Կովկասում, և կարծում եմ, որ դա թույլ կտա գուցե մոտենալ այն միասնությանը, որ անհրաժեշտ է եվրոպացիների միջև, որ ավելի բազմաքանակ լինենք Հայաստանի կողքին և աջակցենք Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա գտնել կամ վերագտնել արդար և կայուն երկարատև լուծում, որը հնարավորություն կտա բոլոր արկախ հարցերը Ադրբեջանի հետ կարգավորել։ Խոսեցի քիչ առաջ Պրագայի հանդիպման մասին, գուցե լինեն այլ հանդիպումներ, ամեն դեպքում ենք ցանկանում ենք, որ լինեն այլ հանդիպումներ և կարողանանք առաջ գնալ։ Et avec votre facteur permission, la dernière question, facteur TV. Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան, Factor TV, հարցս ուղում եմ Ֆրանսիայի արտգործնախարարին։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ Երևանն ու Փարիզը պատրաստում են պայմանագիր կնքել։ Դուք նշեցիք, որ Երևանն ու Փարիզը պատրաստում են պայմանագիր կնքել զինտեխնիկայի, ռազմատեխնիկայի փոխանցման հետ կապված։ Արդյոք հնարավոր է որոշակի մանրամասներ ներկայացնեք ժամանակագրական առումով, թե դրանք երբ կլինեն, և Ֆրանսիայի համար կարևոր է, որ այդ հարաբերությունները խորացնելու համար Հայաստանը դադարեցնի համագործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ։ L'accord de sécurité commune, donc la Russie et les autres pays. Merci, je viens d'entendre la traduction. Merci d'ailleurs à nos interprètes. Alors, je viens de transmettre votre question ուղում և ոչ մի հարց չի ուղում պարոն նախարարին, պարոն նախարարը կհամալրի իմ պատասխանը, այս պահին չեմ կարող շատ հստակեցումներ ասել, մի անգամից ձեզ ասում եմ, բայց եթե մի փոքր փորձեմ ընդլայնել պատասխանը, կարող եմ ասել, որ արդեն մի շարք հարցեր համաձայնեցվել են Հայաստանի և Ֆրանսիայի միջև, որոնք այդ հարցերի շուրջ առաջ ենք գնում, և կա մի երկրորդ կատեգորիա, եթե կարող եմ այսպես արտահայտվել, որ Հայաստանի հետ կարող ենք անել, որ դիտարկում ենք, բացի նրանից, ինչի շուրջ արդեն համաձայնության եկել ենք, մենք բնականաբար այս բնագավառում երկու կողմից էլ շատ լուրջ պատասխանատվությամբ ենք գործում, որպեսի չառաջացնենք էսկալացիաններ, գիտակցելով, որ Հայաստանի կողքին կա հարևան, որը անընդհատ թշնամական գործողություններ է իրականացնում։ Շնորհակալություն Տիկին նախարար, որ որոշեցիք ինձ ևս ներգրավել հարցը պատասխանում, բայց որքան հասկանում եք, մեր գործընկերները
երկու տարբերակ կա, կամ գուցե երկուսն է միաժամանակ։ Նախ ձեզ են շատ սիրում եւ այդքան հաճախ չեն տեսնում Հայաստանում եւ ուզում են առիթ օգտագործել, եւ երկրորդ ինձ ընդհանրապես չեմ սիրում։ Կա ընդհանրում երկուսն էլ կա, եւ իրականում անդրադառնալով հարցին, կարծում եմ Տիկին նախարարը ավելի քան սպառիչ պատասխան տվեց հարցի առաջին մասին, եւ չեմ պատկերացնում, թե դուք ավելի մանրամասն ինչ պատասխան եք ակնկալում։ Խոսքը Հայաստանի պաշտպանական կարողություններին աջակցելու մասին, ովենք այսքանով սահմանափակվել, եւ հարցի երկրորդ հատվածը, որը վստահեցնել, որ մեր գործընկերները երբևէ այդպիսի պահանջ կամ հարցադրում նույնիսկ մեն առջև չեն դրել։ Շնորհակալություն, շնորհակալություն Տիկին նախարար։ Merci beaucoup. Merci à tous, merci.